Պարմանեփ դատարանը Վճռաբեկ դատարանի քրեական պալատի նախագահի թիվ 11-31/24 բարքով արձանագրված դիրքորոշման է ցանկալի պարագայում, թե առավոտյա պետք է կիրառենք շարքերտալ ասած կիրառելի դասերի կամ քննարկենք կիրառելի դասերի դիրքորոշումը, համաձայն որի հետևյալն է նշել, այն դեպքում, երբ ըստ դեպքում ընկերությունը գործունեություն ծավալել է Էջմիածին քաղաքում, որը հիշյալ ընկերության տնօրենի բնակության վայրն է նաև, ինչպես նաև մեղադրյալի բանավոր հայտնած տեղեկատվությունը, բավարար չեն հիմնավորելու, որ վարույթն ընդհատի արյունի մասի առաջնահերթության քարոզչության քրեական դատարան։ Այսինքն ձեր նշած հանգամանքների վերաբերյալ վճռաբեկ դատարանը դիրքորոշում է հայտնել, որ կանխամարկած է առ այն, որ եթե գործունեությունը այստեղ է ծավալվում, ուրեմն ենթադրվում է, որ արարքը այստեղ է կատարվել։ Եթե նույնիսկ պաշտպանական կողմը բանավոր հայտարարության մեջ այս գործը նշել է, որ կատարվել է Էջմիածին քաղաքում, միևնույնն է, ըստ այս դիրքորոշման դատարանը պալատի նախագահը գտել է, որ ընդհատյալ չէ պարմանեփ մասի դատարան և ուղարկել է նախաքննության վայրի կատարման դատարան։ Հիմա մի հարց։ Կողմերը ռիսկ չեն տեսնում, եթե ես որոշեմ քննեմ, այս դիրքորոշման, օրինակ, վերացական օրինակներ, պաշտպան ներդրել, տուժողը լիազոր ներկայացուցիչ ունենա, հանրային մեղադրող փոխվի։ Ոչ շահավետ որոշման պայմաններում այս նախադեպի հիման վրա ձեր իսկ մասնակցությամբ երկար վստահ դժվարությամբ քննված գործի վերջնացումը կարող է բեկմենտի ընդամենը նրա համար, որ այս փուլում հետևողական չեն լինում։ Չեք կարծում, որ ավելի ճիշտ մեխանիզմ կլինի, եթե վեճ իրապես այստեղ առկա է տեսնում եք, քննարկենք, ուղարկենք Երևան քաղաքի քրեական դատարան, առաջնահերթության քարոզչության դատարան, վեճ բարձրացնելու պարագայում վճռաբեկի պալատը կորոշի վերջնական, այստեղ է քննվում, այնտեղ է քննվում, ես էլ վստահեցնում եմ ձեզ, թե պլանավորած արձակուրդում հրաժարվելու եմ դրանից։ Առկա է դասընթացներ պարտադիր կրկին հրաժարվելու եմ դրանից, որ հանրության մոտ նույնիսկ տպավորություն չստեղծվի, որ ես որևէ կերպ խուսափում եմ այս գործի քննությունից։ Ինչ եք կարծում, ավելի լավ չի այս փուլում այդ հարցի պատասխան ունենալ, քան թե վճռաբեկության կարգով ըստ էության քննեք, վերջում եկավ։ Պատվարժան։